մարդիկ իսկապես հավատում են եւ վերջին հույսն են համարում այս շարժումը։ Դա մի կողմից շատ-շատ պարտավորեցնող է եւ մենք այդ ամենը գիտակցում ենք, որ այս պահին ամենամեծ խնդիրը, որը մենք պետք է լուծենք, դա ժողովրդի շրջանում ինքնագիտակցությունը արթնացնելն է։ Շատ է հիմա խոսվում այն մասին, որ մարդիկ հիասթափված են ինչ-ինչ պատճառներով, բայց հիասթափությունը ի վերջո պետք է մի օր կանգ առնի եւ հիմա այդ օրը եկել է։ Մարդիկ հավատում են, որ 2026 թվականի ընտրությունների արդյունքում իրենք կամ ձեռք կբերեն Հայաստանի ապագան, որը կլինի բարեկեցիկ, եւ այդ հույսը շատ-շատ մեծ կապում են մեր շարժման հետ, կամ ավելի վատ կլինի եւ իրենք ցավոք սրտի ստիպված կլինեն լքեն երկիրը, որովհետեւ արդեն շատ բարդ իրավիճակում է գտնվում, այնպիսի, որ իրենք չեն տեսնում իրենց երեխաների ապագան այս երկրում։